Նոյեմբերի 15-ի 16-ի գիշեր Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդը հրադադարի պահպանման ռեժիմը խախտել է 85 անգամ։ Այդ ընթացքում տարբեր դրամաչափի հրաձիգային զինատեսակներից հայդրկապահների ուղությամբ արձակվել է շուրջ 1100 կրակոց։ Շփման գծի հյուսիսային ուղությամբ տեղակայված մարտական դիրքերի վրա ադրբեջանական զինուժը կիրառել է 60-15 արկ և 82 մմ-անոց ականանետեր 5 արկ, ձեռքի հակատանկային 1 արկ և ենթափողային նռնականետեր 1 արկ։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը լիարժեք վերահսկողություն են պահպանում առաջնագծում և անհրաժեշտ քայլեր ձեռնարկում մարտական դիրքերի պահպանությունը հուսալիորեն կազմակերպելու համար։ Կարմիր շուկայում հավաքվել են նաև շրջակա համայնքների ներկայացուցիչները։ Հանձնաժողովականներին ուղված հարցերն էլ գրեթե բոլոր ոլորտներն էին ընդգրկում։ Կառավարման կարգ իշխանության թևերի հավասարակշռում արտակարգ իրավիճակներին արագ արձագանքելու հնարավորություններ։ Շեխերի դպրոցի տնօրենն էլ հետաքրքրվում է, արդյոք խորհրդարանը 100%-անոց համամասնական ընտրակարգով ձևավորելով անկուսակցական կադրերի առջև չեն փակվի օրենսդիր իշխանության դռները։ Մտավախությունը Արթուր Մոսյանն է փարատել։ Կան շատ խելոք ազնավորություններ, որոնք ոչ մի կուսակցության անդամ չեն։ Մտավախություն կա, որ չեն կարողանա ազգային ժողով մտնել, բայց արդեն հասկանալի է, որ նրանք կարող են առաջադրվել և դառնալ ազգային ժողովի պատգամավոր։ Նոր սահմանադրությունը նորություններ է խոստանում նաև տեղական ինքնակառավարման և տարածքային կառավարման ոլորտներում։ Համայնքների խոշորացում է նախատեսվում, պայմանական մեկ շրջանը կարող է դիտվել մեկ համայնք իր ընտրովի ղեկավարով, իսկ համայնքի կազմում ներառված բնակավայրերի ղեկավարներին կնշանակի ընտրված ղեկավարը։ Մարտունու շրջվարչակազմի ղեկավարը գործող կարգի առաջացրած խնդիրներն է մատնանշում և նոր սահմանադրությամբ առաջարկվող փոփոխություններից ակնկալիքները բարձրաձայնում։ Շրջանի վարչակազմի ղեկավարի լիազորությունները տվյալ ընտրված համայնքապետերի հետ մի քիչ սահմանափակ, ոչ թե մի քիչ, այլ ուղղակի սահմանափակ է, կոնկրետ նրանց աշխատանքի վերաբերյալ մոտեցումներ ցուցաբերելու առումը վերցրած։ Իսկ եթե ուղղակի նշանակումով իրականացվի, հավարտեն շրջանը մեկ թիմով հանդես կգա և իր առջև դրված խնդիրները միասին կարողանան ավելի հեշտ և ճիշտ լուծումներ տալ։ Այս թեմայով քննարկումները նաև Տող գյուղում կայացած հանդիպման ընթացքում են շարունակվել։ Համայնքի ղեկավարը հաճախ անգամ ամենատարական խնդիրները լուծելու համար միջոցներ չունի։ Ակներևը հենց Տողի օրինակով է հիմնավորում Հադրութի շրջվարչակազմի ղեկավարը։ Նոր սահմանադրությունը նաև համայնքային բյուջեի ձևավորման հարցում է նորություններ խոստանում։ Սահմանադրությունը համարգրվել է, որ համայնքը պետք է ունենա բյուջե, համայնքը իր պատվիրակված լիազորությունների մասով ֆինանսավորվելու է պետական բյուջեից, իսկ պարտադիր լիազորությունների մասով ինքը ունենալու է բյուջե։ Այդ առումով այդ ֆինանսական աղբյուրների համար նաև չի բացառում որոշակի հարկատեսակների կամ պարտադիր վճարների տեղափոխում, այսինքն հանրապետական դաշտից համայնքային դաշտ։ Ընդհանուր առմամբ տեղական ինքնակառավարման ոլորտում անելիքները հստակեցնելու համար սահմանադրության ընդունումից հետո 5 տարի ժամանակ կունենանք, սակայն այս ոլորտում հիմնական նորությունները արդեն 2019 թվականի դիմադրություններում են երևալու։ Նորայր Հովսեփյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։ Սահմանամերձ գյուղերի բնակիչներին աջակցելու ծրագիրը հնարավոր եղավ կյանքի կոչել Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության, սոցիալական ապահովության, պետական ծառայության աշխատակիցների շնորհիվ։ Ծառայության պետի կոչին յուրախություն ես բոլորից, մեր ծառայության բոլոր մոտ 600 աշխատողները տվեցին իրենց համաձայնությունը, իրենց աշխատավարձի յուրաքանչյուր ամիս 1%-ով պահել և ուղղորդել վերանշված ծրագրերի ֆինանսավորմանը։ Արդյունքում մենք արդեն 2016 թվականի օգոստոսին առաջին ծրագիրը իրականացրեցինք Մարտակերտի Մատաղից գյուղում և մոտ 1 միլիոն դրամի կարգի փոխհատուցեցինք գյուղի բնակիչների հետ, ամբողջ պարտքերը վճարեցինք։ Սոցիալական ապահովության պետական ծառայության աշխատակիցների հանգանակության շնորհիվ այս անգամ փոխհատուցվել են Մարտակերտի շրջանի ևս 4 համայնքների հարկային պարտավորությունները։ Մատաղիսի 2017 թվականի ամբողջ պարտքը մարեցինք Տոնաշեն համայնքի 2016 և 2017 թվականների ամբողջ պարտքը, Մոխրաթաղ համայնքի, Հակոբ Կամարի համայնքների բոլոր պարտքերը։ Այսօրվա խորհրդակցությունից հետո ծրագրում ներառվեցին Հադրութի շրջանի 3 գյուղ։ Հադրութի շրջանի Առաջամուխ, Արևշատ և Առաքյուլ համայնքների, նրանց ամբողջ, քանի որ 2016 թվականի համար բնակիչները նաև արդեն վճարել էին իրենց պարտավորությունները, մենք որոշեցինք ամբողջությամբ մարել 2017 թվականի այդ համայնքների հողի հարկի ամբողջ
գումարը, այն ինչ որ նախատեսված էր իրենց բյուջեում։ Ելնելով արդարության սկզբունքից, ծրագրի նպատակն է օգնել սահմանապահ գյուղերի բոլոր ընտանիքներին անխտիր։ Առ այսօր հարկերի մարման ուղվել է 3 800 000 դրամ գումար։ Ֆինանսական հատկացումները կշարունակվեն մինչև տարեվերջ։ Հույս ունենք, որ սա կլինի վարակիչ նաև բարի առումով և կմիանան նաև մնացած Հայաստանի Հանրապետության այլ կազմակերպությունները, պետական հիմնարկ ձեռնարկությունները, բոլոր աշխատողները և յուրաքանչյուրը կփորձի մի փոքրիկ լումա ներդնի Արցախի զորացման համար, ինչ չէ նաև Հայաստանի Հանրապետությունում սահմանամերձ գյուղերի որոշակի խնդիրները լուծելու համար, և հետագայում դա կդառնա ազգային տուրքի նման որոշակի գաղափար։ Գոհար Ռուստամյան, Մերուժան Հարապետյան, օր